Բարև ողջույններ, իմ փոքրիկ բարեկամներ, իմ շնորհալի փոքրիկ նկարիչներ, եթերում մուլտիկնիկ, մանկական ուսուցողական հաղորդումն է, ձեզ եմ ողջունում մուլտաշխարի ամենաբարի նկարիչ Քերի Մուլտիկնիկը։ Ինչպես նաև ողջունում եմ մուլտաշխարի բոլոր հերոսները, իմ լավագույն բարեկամները և ժամապահ Քերի Արիկը, որը տեսախցիկի ետևից ձեզ այսպես ողջունում է։ Սիրելի փոքրիկներ, մենք էլի ձեր առաջադրանքներով ձեր խնդրանքով նկարելու ենք էլի հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպար, էլի հայտարարում եմ ներկիր ինքդ էջը, որպեսզի մենք այս պահին սովորենք ձեզ հետ նկարել, իսկ ներկելը կթողնենք, որպեսզի հաղորդումից հետո դուք առանց շտապելու գեղեցիկ ներկեք և ուղարկեք Քերի Մուլտիկնիկին, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, հասցեով, Մուլտիկնիկ հաղորդմանը։ Քանի որ ձեր նամակներն ու նկարները շատ են, ես կնկարեմ, կվերջացնեմ, ներկելը դուք ինքներդ կսկսեք ներկել, և ես ձեր բազմաթիվ ծրարները պետք է բացեմ, ցուցադրեմ ձեր նկարները, ընթերցեմ ձեր նամակները։ Որպեսզի հասցնենք, միայն ուրբաթորով չենք հասցնում, սիրելի փոքրիկներ։ Հիմա վերցնելու եմ Քերի Մուլտիկնիկը վերցնելու երկախարդական մատիտը և բազմաթիվ փոքրիկների խնդրանքով նկարելու ենք ապագա փոքրիկ օդաչուն վերնագրով նկարը։ Թե ինչպես ենք նկարելու, հիմա կասեմ։ Քերի Արիկ, մենք մի հատ փոքրիկ ենք նկարելու մուլտիպլիկացիոն, նախ և առաջ կնկարենք նրա գլուխը, այսպիսի մի գլուխ ենք նկարելու, սա ականջը, եթե ստացում է, դա արդեն լավ է, սիրելի փոքրիկներ, մազեր կտանք զիգզագաձև, ստացվեց, ականջին խորություն կտանք, սիրելի փոքրիկ բարեկամներ, մազերը կշարունակենք, տեսակ, ինչ գեղեցիկ ստաց, քիթիկ, ձվաձև երկու աչքեր, սևիկները կիսալուսնաձև դեպի վերև, ունքեր ստորագետի նման և ժպտացող վերանիք կիսալուսնաձև։ Հեշ ստացվես չէ, ժպիտները փակագծում ենք, այստեղ նկարում ենք լեզուն, սիրելի փոքրիկներ, և ատամները։ Ինչ ենք անելու իմ լավ բարեկամներ, պետք է ինչպես հասկանանք, որ այս փոքրիկը ապագա փոքրիկ օդաչուի է։ Ինչ ենք անելու, այստեղից դեպի վերև ձերքը կնկարենք, ավելի վերև բութ մատիկը, և ձերքում կնկարենք ինչ Քերի Արիկ, ինքնաթիր, դա կարող է լինել թղթից պատրաստված ինքնաթիր, կարող է լինել խալիք է ինքնաթիր, ես երևի թե կնկարեմ խալիք է ինքնաթիր, ըն Քերի Արիկ, այստեղ կնկարեմ թևիկը ինքնաթիրի, հետո ինքնաթիրը կնկարեմ, սիրելի փոքրիկ բարեկամներ, ստացվեց, շատ արագ ստացվեց, կլորիկ պատուհանները ինքնաթիրի, և ձերքը կշարունակենք նկարել, փոքրիկ օդաչուն, հիմա պետք է սիրելի փոքրիկներ նկարենք փոքրիկ օդաչուի հագուստը, շապիկը, թևիկները, կիսատաբատը և այլն և այլն, այստեղ նկարում ենք օձիկը, շապիկի թևիկը, ընդհանուր շապիկն ենք նկարում, ամենակարևորը ես ձեզ սովորեցնում եմ նկարել շատ դյուրին ձևով, սիրելի փոքրիկ բարեկամներ, թևիկի ուրեմն ձախ մասն ենք նկարում, ձերքը դեպի ներքև, բութ մատիկը, ծալված մատիկները, պարզ է, հիմա կնկարենք կիսատաբատ կամ փոքրիկի վարտիկը, ստացվում է, և ոտքերը, կոշիկը ներ մուլտիպլիկացիոն, երկարաչիտ կուլպանները և մեր ապագա փոքրիկ օդաչուն պատրաստ է, սիրելի փոքրիկներ, այն, նույնիսկ այստեղ շապիկի վրա էլ կարել է թղթից ինքնաթիր նկարել, իպր տարբերանշան, հան, լավ է,
Կարծես թե լավ է։ Ձեր իսկ ընտրանքով մենք նկարեցինք ապակա օդաչուին, դուք ինքներդ քերի մուտիկնիկի կողմից որպես առաջադրանք։ Ներկում եք գեղեցիկ, եթե մի մասում բնություն եք նկարում, ավելի հեռվում իսկական ինքնաթիռ գուցեև։ Ուղարկում եք քերի մուտիկնիկին։ Պայմանավորվեցինք, իսկ հիմա ժամանակն է, և կխնդրենք մեր ժամապա քերի արիկին, որպեսզի թույլ տա մենք նամակները ընթերցենք։ Օօ, ասում է 10 րոպե ունենք։ Ուրեմն մենք շատ արագ կընթերցենք փոքրիկների նամակները։ Քաղաք Երևան նորագավիթ, Եսայան Ջոնիկն է ուղարկել իր գեղեցիկ նկարները։ Հիմա ծրարի մեջ կտեսնենք, եթե նամակ ունի։ Ունի, ինչպես չունի։ Նամակը կընթերցենք, սիրելի փոքրիկներ, հետո կանցնենք նկարներին, քերի մուլտիկնիկին։ Բարև ձեզ, քերի մուլտիկնիկ։ Ես Ջոնիկն եմ, 12 տարեկան, սովորում եմ համար 99 միջնակարգ դպրոցի 7-րդ բե դասարանում։ Ցանկանում եմ նկարեք ֆուտբոլիստը Ոսկե գնդակով։ Հետաքրքիր է։ Եթե ես փոքրիկս այստեղ մի փոքրիկ ոսկե գնդակ նկարեմ, արդեն կստացվի ֆուտբոլիստը Ոսկե գնդակով։ Պայմանավորվեցինք։ Նախապես շնորհակալություն, հարգանքներով, Ջոնիկ։ Ջոնիկը ուղարկել է իր նկարները, որպեսզի քերի մուլտիկնիկը ցուցադրի։ Տեսեք, մուլտիպլիկացիոն օձ է նկարել, պինգվինը, ամենադյուրին ձևով նկարված պինգվինն է, եթե հիշում եք սիրելի փոքրիկներ, այգեպան պապիկը և բահնու քլունգը, ահա նրանք։ Ապրես Ջոնիկ ջան, քո նկարները հիմա ես կուղարկեմ կախարդական փոստարկը, որպեսզի մուլտ աշխարհի հերոսներն էլ դիտեն, որպես գեղեցիկ մանկական աշխատանք, և կանցնեմ հաջորդ ծրարին։ Ալեոպ, քաղաք Երևան, Զաքարյան, Նաիրա։ Նաիրայի աշխատանքները մենք պետք է հենց այս պահին ցուցադրենք, նույնիսկ ընթերցենք նրա բացիկը, գեղեցիկ բացիկը, որը քերի արիկը մեզ պետք է ցուցադրի։ Տեսեք, բացիկ է քերի մուլտիկնիկի պատկերով, որտեղ գրել է իր նամակը։ Օ, սա ինչ ընկավ, բացիկի մեջ հետաքրքիր, օ, ես սա հետո կցուցադրեմ, հետաքրքիր խաղալիքներ են։ Նամակ քերի մուլտիկնիկին, բարև սիրելի քերի մուլտիկնիկ ջան, ես Զաքարյան Նաիրան եմ, 11 տարեկան, սովորում եմ 49 դպրոցի 5-րդ դասարանում, այս 5 տարվա ընթացքում ես ունեմ 5 գովասանագիր, դա գովելի է, նույնիսկ քերի արիկը տեսախցիկի եթե ծափարում է քեզ։ Սիրելի քերի մուլտիկնիկ ջան, ես շատ եմ սիրում ձեր հաղորդումը և անհամբեր սպասում եմ, թե երբ է գալու ժամը 5-ը։ Սիրելի քերի մուլտիկնիկ ջան, անցած նամակում ես պատրաստել եմ խաղալիք կիցի, խնդրում եմ ինձ համար նկարեք արջուկ, այս հաղորդմանը ես ուղարկում եմ իմ պատրաստած արջուկին։ Ես հիմա նրա պատրաստած արջուկին կցուցադրեմ, արջուկը և արջի քոթոտը։ Քերի արիկ, սա արջուկն է փուչիկով, լարարալադամ, պարարամ, պարարամ, պամ, փուչիկը ընգնում եմ, լավ չեն պչել, և արջի քոթոտիկը, ըրմ, պմ, պարարամ, շատ լավն եմ, ինձ դուր եկավ, հիմա քո նկարը ծուցադրեմ, հա, ծուցադրելու եմ խեղ կատակին, և ուշադրություն տապադապադապադամ, ձերնացու ծաղրացույն, պ Քո նկարները հիմա ես կուղարկեմ կախարդական փոստարկը, որպեսի մուլտիպլիկացիոն հերոսներն էլ քո աշխատանքները տեսնեն։ Ուր է քո նամակը։ Այստեղ։ Արջուկները ուր մնացին։ Լավ, արջուկները այսպես կդնենք ծրարի մեջ, որպեսի փոքրիկներն էլ, մեր փոքրիկ մուլտիպլիկացիոն հերոսներն էլ տեսնեն։ Օփ, գնաց կախարդական փոստարկը։ Հիմա ես կամրացնեմ այստեղ իմ սունքերը, սրանք ինչ են, անցնենք հաջորդ ծրարին։ Գնացինք ծրար, որը մեզ է ուղարկել Թենի Ղարայանը, քաղաք Երևանից, նա ուղարկել է մեկ նկար և իր իսկ ձեռքով գրած նամակ, իմ սիրելի քերի մուլտիկնիկին 5 տարեկան Թենիից, ուզում եմ նրա նամակը ցուցադրես, ինքնուրույն է գրել կարևորը փոքրիկը Թենին, և նրա աշխատանքն էլ ինքնուրույն է, հիմա կցուցադրեմ։
իր կախարդական աշխարհն է նկարել, սիրելի փոքրիկներ, հեքիաթային աշխարհը երևի և նա։ Լավ է, 5 տարեկանի համար շատ լավ է նկարված։ Ապրես դու, ես ես բարձր եմ գնահատում, Թենի ջան, և քո աշխատանքն էլ ուղարկում եմ կախարդական փոստարկղ։ Այսպես, անցնում ենք մյուս սրարին, քանի դեռ քերի արիկը մեզ ժամանակ է տալիս։ Արատի մաս, գյուղ, Դարակերտ, Հայդուկներ փողոց, Լիլիթ Հարությունյանից։ Տեսնենք Լիլիթը ինչ է ուղարկել մեզ, ինչ նկարներ, շատ գումեղ նկարներ է ուղարկել, միջալոց ասեմ, հետաքրքիր և նամակ, նամակը հենց այս պահին ընթերցելու եմ։ Բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես Լիլիթ Հարությունյանն եմ, Արատի մաս, գյուղ, Դարակերտից, սովորում եմ Դավիթ Լադոյանի անվան միջնակարգ դպրոցի 6-րդ դասարանում։ Ասած ժամանակ սիրում եմ նկարել, մեծ սիրով դիտում եմ ձեր հաղորդումները և հետևում եմ ձեր խորհուրդներին։ Ցանկացա իմ նկարներից մի քանիսը ուղարկել ձեզ։ Իսկ ես ցանկանում եմ ցուցադրել քո նկարները, Լիլիթ ջան։ Գեղեցիկ հայկական բնություն, գունեղ հետաքրքիր, ուրենին և գետակը, այսպես եմ վերնագրում այս նկարը։ Օ՜, սա ի՞նչ է, քերի արիկ, բերքաշատ, աշուն, ուտե եվ, հետաքրքիր նկար է, ծաղկ է պունչ հետաքրքիր և սպիտակաձյունիկը, շատ լավ ես նկարում, գեղեցիկ, հետաքրքիր, քերի մուլտիկնիկին դուր է եկել, դրա համար քո նկարները ուղարկում ենք կախարդական փոստարկղ, ուշադրություն, անցնում ենք քերի արիկ, Եվ ասմեք ծրարի, կերի արիկ այսօր բարի է, մեզ լիկը ժամանակ է տալիս, որպսի ընդերծենք ձեր նամակները, ծուսադրենք նկարները։ Հայաստանի Հանրապետություն, ներքին շենգավիտ, Կոգանյան Էմին, Էմինն է ուղարկել իր գեղեցիկ նկարները և նամակը։ Պղիկներ, տեսեք ինչքան պղիկներ է ուղարկել, ասում են պղիկներ հարստության նշան է, այ այսպես, պղիկներ, էլի պղիկներ, պղեր, շնորակալություն կեզ այս նվերի համար, Էմին ջան, իմա ընթերցում եմ քո նամակը, բարև սիրելի քերի մուլտիկնիկ, կրկին Ինչու վեց, վեց, միրա գերու, երեկ չորս ինգ վեց, ճիշտ է, վեց պղիկներին։ Ես շատ կծանկանայի, որ իմ աշխատանքները ծուցադրեիք ձեր հաղորդման ընթացքում, մենք բոլորի աշխատանքները ծուցադրում ենք։ Հանի որ ես խոստացել եմ Պղիկները ծուցադրեցի, ծուցադրեցի, մնաց նկարը, խիզախ, զինվորը, ուղ, զինվորը, շատ գեղեցիկ է նկարել, գաբրիելը, ապանայի ապերիկը ինչ է նկարել, հետաքքիր զինվոր է նկարել, ապրես դու, քերի մուլտիկնիկը կեզ ողջունում է, Ուս է հարուստությունը նույնպես, քերի արիկ չենք հասցնի։ Քերի արիկ ասում է մենք այլևս չենք հասցնի, ուտեմ մեզ մնացել է մեկ կրոպը։ Լավ, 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 սիելի փոքրիկներ, անրադառնանք մեր նկարին ձեր խնդրանքով, ոթաչու Ալիխանյան եղբայրներ երկու, կենտրոն հերոստանգերություն, մուլտիկնիկ հաղորդմանը, վերջ, իսկ հիմա եկավ հրաժշտի պահը, քերի մուլտիկնիկը, մուլտաշխարի բոլոր հերոստները, իմ լավագույն բարեկանները և ժամապա� Bamba zippa, bamba zippa, bamba zoo, bamba zippa, bamba zippa, bamba zippa.